Շահիր 150 միլիոն դրամի քո մասնաբաժինը։ Մանրամասները vivarobet.am կայքում։ Ժամադադարի հյուրն է, արձակագիր, իմ քայլը դաշինքի թեկնածու Համբարձում Համբարձումյանը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Քանի որ մենք գրչընկերներ ենք, ես ուզում եմ միանգամից անցնել դուին, թերևս խախտելով եթերի էթիկան։ Համբարձում, լույս է տեսել քո առաջին գիրքը, որը կարող էր 5-7, էլ չեմ ասում 10 տարի առաջ լույս տեսած լինել։ Ինչ պատմվածքներ են գրքում, ինչ վերնագիր է կրում եւ հատկապես ինչու ուշացավ գիրքը։ Գիրքը երևի թե ավելի շատ կուշանար, եթե անցած տարվա այդ Երևանյան գրքի փառատոնի մրցանակը չլիներ, այդ մրցանակը պարտադրեց, որ տպագրեմ գիրքը, այսինքն եթե մրցանակը վերցրեցի, արդեն ստիպված էի, որ գիրքը տպել, որովհետեւ պայմանը դա էր։ Ինչի ուշացավ, որովհետեւ մի տեսակ, չգիտեմ, երևի կարևորություն չէի տալիս դրան, որովհետեւ ընթերցողը այդ պատմվածքներին արդեն ծանոթ էր գրական կայքերից, թերթերից, եւ գրաշուկան էլ այդքան զարգացած չէր, ինչքան վերջին 2 տարիներին, մտածում էի, որ գուցե նույնիսկ չվաճառվի գիրքը կամ իր ընթերցողը չգտնի, դրա համար այդքան շահագրգռված չէի տպագրելու, բայց վերջին 2 տարիների տենդեցները ցույց են տալիս, որ այնուամենայնիվ գիրք գնողը հայտնվել է, հա։ Առաջին շրջանի պատմվածքներս են, որտեղ Շենգավիթյան այդ Շենգավիթյան շարքն է, ես այդպես եմ անվանում, որտեղ հասարակ մարդկանց, շնած այդ բառն էլ չեմ սիրում, հասարակ, բայց չգիտեմ ուրիշ ինչ ձևով ասել, հասարակ մարդկանց կյանքն է, կենցաղն է, ապրումներն են, ձգտումներն են, ինչ շատ հարազատ է այդ շարքը, բայց այդ տարիների հեռավորությունից մի քիչ կտրվել եմ իհարկե իրենցից, հիմա վերջին շրջանում ավելի շատ քաղաքական, հասարակական հրատապ թեմաներով էի գրում, բայց հույս ունեմ ընթերցողը դժգոհ չի լինի, ժամանակի կորուստ չի համարի, երբ որ ծանոթանա գրքին։ Ինչպես է վերնագրված։ Վերնագրված է կորեական դելիկատես, պատմվածքի, համանուն պատմվածքի վերնագիրն եմ վերցրել։ Ինչու կորեական դելիկատես, որտեվ պատմվածքում շան միս են ուտում, այդ պատճառով։ Դու նշեցիր, որ վերջին տարիներում քաղաքական պատմվածքներ ես գրել։ Շուրջ 10 տարի է դու քաղաքական այդ պայքարի մեջ ես, աշխատել ես հայկական ժամանակ օրաթերթում, այնտեղ պարբերաբար տպագրում էր հոդվածներին զուգահեռ նաև քաղաքական հրատապ թեմաներով պատմվածքներ։ Կարծեմ այդ պատմվածքները չես ընդգրկել գրքում։ Չէ, այդ պատմվածքները չեմ ընդգրկել, միայն մեկը կարելի, մի բացառություն կա, մնացածը թողել եմ մի ուրիշ գրքի համար, հայկական ժամանակին ավելի շատ թղթակցում էի, չէի աշխատում այնտեղ, աշխատել եմ հրապարակ օրաթերթում եւ այդ հրապարակում աշխատելու ժամանակ էլ այդ պաստառ պատմվածքների միտքը հղացավ, պաստառ պատմվածքներ այն իմաստով, որ ասելիքը ուղիղ է, հա, ենթատեքստեր չկան, դրա համար ինչ որ նոր ժանր հորինեցի կամ նոր անուն հորինեցի այդ տեսակ պատմվածքների համար ու գրում էի պաստառ պատմվածքներ, վերցնելով կարգախոսները, քաղաքական կարգախոսները, դրանցից սարքում էի այդ կարգախոսներից պատմվածքներ էի դուրս բերում։ Օրինակ Սերժի Քերացիր, հավատանք որ փոխենք, առաջ Հայաստան, այսինքն այդ կարգախոսները վերցնելով դրանց վրա պատմվածքներ էի գրում, հաճախ երգիծական բնույթի, որտեղ փորձում էի այդ կարգախոսների տակ եղած բովանդակությունը ցույց տալ, այսինքն երբեմն ծաղրելով, երբեմն լուրջ, չգիտեմ ինչքանով է ստացվել։ Երբ մենք քո առաջին պատմվածքներին ծանոթացանք, դա շուրջ 10 տարի առաջ էր, եթե չեմ սխալվում, գուցե ավելի,
Միանգամից հիացանք բոլորս, որ ահա երիտասարդ նոր տաղանդ է իջել գրական ասպարեզ։ Եվ անշուշտ դու արդեն այդ ժամանակից գտել ես քո ընթերցողին, բոլորս հիացած էինք ու մեծ ապագա էինք քեզ կանխատեսում, իհարկե մինչև հիմա էլ այդ կարծիքին ենք, բայց եղավ այնպես, որ այդ պատմվածներից կտրվելով քաղաքական պաստառային պատմվածքներ գրեցիր, լինելով այս քաղաքական թողբոյի մեջ, շարժման մեջ, մշտապես մասնակցելով հանրավակներին, երթերին, դու իմ քայլը դաշինքի թեկնածուն ես, առաջադրված ռեյտինգային կարգով թիվ 3 ընտրատարածքում։ Արդյոք ընդհանրապես չես կտրվի գրականությունից, գրականաշարից, այն բուն գրականությունից, որ մենք դավանել ենք եւ հասկանում ենք սա է գրողի գրական ճանապարհը։ Կարծում եմ չէ բոլորովին, մենք օրինակները գիտենք, երբ որ գրողները քաղաքականության մեջ են մտել ու չեն դադարել գրել, օրինակ իմ կուրսի ղեկավարը, ես ավարտել եմ Թատերական ինստիտուտը, Ռուբեն Հովսեփյանը, էլի շարունակում էր գրել ու ավելին ինձ թվում է, որ երբ որ ինձ նաև հետաքրքիր է որպես գրողի, հետաքրքիր է նաև այդ մթնոլորտը, այդ միջավայրը, իշխանության մեջ լինելով երբեմն կարող ես տեսնել նաև կամ քաղաքական դաշտում լինելով կարող ես տեսնել մարդկային փոփոխությունները, մարդկային որակների փոփոխությունը, ընդհանրապես քաղաքականությունը շատ հետաքրքիր նյութ է գրականության համար։ Բայց արդեն մենք տեսանք, որ մի փոքր շեղվել է իր, ասենք, վերջին տարիները այդ պատմվածքները, ասենք քաղաքականությունը որոշակի քեզ բուն գրականությունից կարծես թե շեղեց։ Հիմա այս մտավախությունն է, որ ընդհանրապես քաղաքականությունը կարող է քեզ շեղել այդ ճանապարհից։ Ես մի քիչ համաձայն չեմ քեզ հետ, Հուսիկ ջան, ես չեմ կարծում, որ ես շեղվել էի։ Ուղղակի թեմաներն էին փոխվել, այսինքն թեմաներն էին փոխվել, ասելիքներ փոխվել։ Ի վերջո ես չեմ սիրում, երբ որ գրողը տեղապտույտի մեջ է լինում։ Այսինքն ես սիրում եմ փոխվել ու սիրում եմ տարբեր ժանրերում գրել։ Իհարկե ինձ համար բաներ, ինձ համար մի կողմից սպասելի էր, որ արձագանքը նույն կերպ չի, հա, ինչ որ նախորդ գործերին։ Մի քիչ նույնիսկ աչքիցս ընկան այդ առաջի շրջանի գործերը։ Այդ գիտեք ոնց է, ոնց որ մի զավակիդ փորձեն գովել մյուսի հաշվին, հա, այս տրամաբանություն աշխատել ու դու ուզում ես այն թույլին անպաշտպանին պաշտպանել ու ասել, որ չէ, սա էլ է լավ։ Ուղղակի ասելիքը փոխվեց։ Առաջի շրջանի պատմվածքները մանկության հիշողությունների վրա հիմնված պատմվածքներ էին։ Այդ հաղթանակի տարիների, որոնք երբեմն ասում են ցուրտ ու մութ տարիներ, հա, այդ տարիներից եկող հիշողությունների վրա գրված պատմվածքներ էին։ Իսկ սրանք արդեն իմ ապրածն էին, հա, արդեն այսօրվա ապրածն էին ու որոնք փորձել եմ գեղարվեստական ինչ-որ ձևակերպման մեջ դնել։ Ես կուզենայի վեբ գրել իհարկե, ուղղակի ժամանակը չհերիքեց այդ շրջանի մասին, հա, այս 10 տարիների մասին վեբ գրելու համար, բայց հիմա հակաուտոպիա եմ սկսել գրել, որտեղ նաև այդ շրջանը կարտացոլվի, այսինքն քաղաքական թեմաները մի քիչ ավելի մեծ տարածքի համար են ինձ թվում, կարծում եմ ավելի շատ վեպին են հարմար, քան պատմվածքին ամբողջական ներկայացնելու համար, ասելիքը տեղ հասցնելու համար։ Լավ, եթե գրողի փորձություն չբնորոշենք, ապա գրական փորձաքար բնորոշենք այդ անցումները, իսկ ազգային ժողով գնալով որն է ձեր անելիքը դերը տեսնում։ Ես մտածում եմ, որ կրթության, գիտության համեշտական հանձնաժողովում կլինի աշխատանքս, բայց նաև սոցիալական հարցերով եմ հետաքրքրված։ Կարծում եմ աշխատանքային օրենսգիրքը փոփոխության կարիք ունի, որովհետև այսօր աշխատողների իրավունքները պաշտպանված չեն իրականում եւ գործատուն երբ ուզում է կարող է աշխատանքի ընդունել, աշխատանքից դուրս հանել, այսինքն ինչ որ պաշտպանության մեխանիզմներ պետք է փորձենք մշակել, որպեսզի գործատուները կամայական որոշումներ չկարողանան կայացնել։ Հետաքրքրված եմ նաև կրթությամբ, առողջապահությամբ, այսինքն այդ սոցիալական հարցերով հետաքրքրված եմ։
Ինչպես նաև մշակութային օրենքներում կարող եմ նպաստ բերել, օրինակ կինոյի մասին օրենքը, թատրոնի մասին օրենքը։ Ճիշտ ասած, երևի քաղաքական որոշումով պետք է տեղաբաշխումը կատարվի։ Ես ինձ այդ երկու ոլորտներում եմ տեսնում, այսինքն սոցիալական եւ մշակութային կրթական։ Հիմա չգիտեմ, որ հանձնաժողովում կընդգրկվեմ, հա, եթե պատգամավոր ընտրվեմ, բայց այդ երկու ոլորտներից մեկում կնախընտրեի։ Երկար եմ մտածել առաջը դրվելուց առաջ, այսինքն այդ հարցերը, որ դու տալիս ես, ինձ իմ ուղեղում էլ էին պտտվում։ Ինքդ քեզ ես տվել։ Հա, ինքս ինձ եմ տվել այդ հարցերը, բայց մի տեսակ պատասխանատվության խնդիր կար, այսինքն թվում էր թե դժվար փուլը անցանք, բայց իրականում հնարավոր է որ հեշտ փուլը անցանք, հա, այսինքն հեղափոխությունը եղավ, հեշտ չէր, բայց անցանք այդ փուլը։ Հիմա գալիս է աշխատելու, տքնաջան աշխատելու ժամանակը ու իհարկե ազատ արվեստագետի կարգավիճակը ամենաերանելին է, երբ որ դու կաշկանդված չես ոչ մի բանով, կախված չես, բայց ես այդ պատասխանատվությունը իմ վրա զգում էի, որ տեր կանգնել ես հեղափոխությանը, այսինքն հիմա եթե ժողովուրդը կհամարի, որ արժե որ ես տեր կանգնեմ, ես կգնամ խորհրդային, եթե չէ, ես էլի դժգոհ չեմ լինի, այսինքն այդ ազատ արվեստագետի կարգավիճակը երանելի կարգավիճակ է, երբ որ դու միայն քո գործով ես զբաղվում, ես էլի ուրախ կլինեմ, այսինքն կախված է այստեղ ժողովրդի ընտրությունից, այդ Շենգավիթի ու Մալացիա Սեբաստիայի բնակիչների, քաղաքացիների ընտրությունից։ Կհամարեմ, որ ինձ նման մեկը պետք է խորհրդանում։ Ուրեմն կգնամ կաշխատեմ, ոնց որ հիմա ընդունված ասել կծառայեմ, հա, ժողովրդին։ Եթե կհամարեմ, որ չէ, ուրիշ մեկը ավելի հարմար է, ուրեմն շատ բարի, էլի դժգոհ չեմ լինի։ Այ նոր նշեցիր, որ հեղափոխության առաջին փուլը, հիմա նոր փուլ կամ վերջնական փուլը լինում, որից հետո պահանջելու են աշխատանք բնականաբար։ Իսկ այս անցած 6-7 ամիսները առաջին փուլը կամ անցումային շրջանը ինչպես կբնորոշեիք, ինչեր արվեցին եւ ինչեր չարվեցին։ Ինչեր արվեցին, արվեց հիմնական բանը, որ արվեց ազատ ընտրությունների կայացումներ, այսինքն եւ տեղական հա ընտրությունները եւ քաղաքապետարանի ընտրությունները, ավականու ընտրությունները ազատ, արդար, թափանցիկ այդ միջավայրում անցան, այդ մթնոլորտում անցան։ Հիմնականը դա էր, այսինքն եւ իհարկե ինչ որ իմաստով այդ բուրգը քանդելու, հա, այդ կոռուպցիոն բուրգերը, սխեմաները քանդելու աշխատանք կատարվեց։ Մենաշնորհները վերացնելու։ Մենաշնորհները վերացնելու, բայց մենաշնորհները մենք պետք է հասկանանք, որ մի օրում չի վերանալու, այսինքն այո, հիմա բոլորը կարող են շաքարներ կրել, բանաններ կրել, բայց դա ընդամենը առաջին փուլն է։ Պարզա որ նախկին ներկրողները Սամվել Ալեքսանյանը, Միհրանը Պողոսյան, իրանք արդեն այդ գերիշխող դիրքը ունեն եւ այդ գերիշխող դիրքը չարաշահելով որն է, օգտագործելով, հա, նրանց հետ մրցակցելը դժվար է, ուրեմն նոր ինչ-որ հակամենաշնորհային օրենսդրություն է պետք մշակել, որը կպաշտպանի այդ փոքրերին, միջիններին եւ թույլ կտա, որ իսկապես մենաշնորհները վերանան։ Այսինքն քաղաքական առումով մենաշնորհները վերացել են, բայց տնտեսական առումով մենաշնորհները դեռ կան։ Այսինքն եթե այդ տարիների կուտակած կապիտալով պարզա որ ինչ որ մեխանիզմներ են պետք, որ կարողանան փոքրին միջինին պաշտպանել։ Նաև խորհրդան գնալով ես նաև փորձելու եմ այդ օրենսդրական նախաձեռնություններին ինչ որ կերպ աջակցել կամ մասնակցելով օրենքների մշակմանը կամ քվեարկելով կողմ այդ օրենքների մշակ կամ հարցեր բարձրացնելով։ Ես չեմ կարծում, որ լինելու է նման նախորդ խորհրդարանին, ես պատրաստում եմ նեղը գցել մեր կառավարության անդամներին, հա, այսինքն հարցապնդումներով եւ խնդիրների մասին մատնանշելով, կոճակ սեղմողների բան խորհրդան ես չեմ պատկերացնում, որ հեղափոխությունից հետո կարող է լինել։ Թեկուզ մենք նույն թիմի անդամ ենք լինելու, բայց նաև թիմիդ անդամին պետք է այդ խնդիրների մասին բարձրաձայնես, եթե ոչ դու, ապա ով։
Տնտեսական դաշտում ինչպիսի շարժ ես տեսնում, չէ՞ որ հեղափոխությունից հետո մարդիկ ակնկալիք ունեին, ահա վերջապես հին ռեժիմից ազատվեցին, կգան Սփյուռքիցա, որտեղից ներդրումներ կատարեն, մեծ շարժ կլինի, բայց մենք տեսանք, որ նման ներդրումներ առայժմ չի կատարվում, հատկապես մարաթոնի ժամանակ դրամահավաքին ավելի քիչ գումար հավաքվեց, մի տեսակ հակառակ պրոցեսն է, ինչպես եք բնորոշում այդ ամենը։ Ես պրոցեսը տեսնում եմ, որ դրական պրոցեսներ տեսնում եմ, նույն մարաթոնի օրինակով մոտ 20%-ով աճել է մասնակիցների թիվը, այո, գումարը քիչ է, բայց մասնակիցների թիվը աճել է։ Այսինքն այս խնդիրը իրական սա լավ ցուցանիշ է, հա, այսինքն ոչ թե ինչ որ մեկը մեծ գումար է տրամադրել, հա, Ռուսաստանը հայ բիզնեսմենները ենթադրենք խոշոր գումար չեն տրամադրել այս տարի, բայց աճել է փոքր նվիրատվություններ տվող մարդկանց թիվը։ Նույնը պետք է կատարվի նաև բիզնեսում, հա, մեզ գուցե այդքան պետք չեն խոշոր ներդրումներ, ինչքան պետք են, որ մարդիկ փոքր ներդրումներ անեն ու կարողանան սեփական իրենց բիզնեսը հիմնել։ Բայց իհարկե մեր կառավարության անդամները, հա, ասում են, որ փորձում են քաջալերել, հա, մարդկանց, որ իրենց գործը սկսեն։ Ես կարծում եմ, որ պետությունը ստեղ անելիք ունի։ Պետությունը պետք է կարողանա այդ մեխանիզմները ստեղծել եւ այդ հնարավորությունը ստեղծել, որ մարդիկ որոնք կորցրել են այդ հմտությունները կամ չունեն այդ հմտությունները գործ սկսելու, կարողանան սկսել այդ գործը։ Ինչպես օրինակ փոքր բիզնես մոդելներ ստեղծելով ու առաջարկելով նույն նպաստառուներին, նույն գյուղաբնակներին, օրինակ ես նպաստի համակարգի այդ փարոս ծրագրի գյուղաբնակների առումով այդ համակարգի առողջացումը տեսնում եմ այդ տարբերակով, որ պետությունը միանվագ խոշոր գումարով եւ պրոյեկտով, նախագծով իր մոտ հրավիրի այդ նպաստառուներին ու կարողանա քաջալերել, որ իրենք սկսեն իրենց գործը։ Այսինքն ոչ թե 20 տարի աղքատության նպաստ տա, այլ փորձի մարդկանց մեջքը ուղղել, ոտքի կանգնեցնել։ Չգիտեմ ես գաղափարը ինչքանով իհարկե ես առաջարկելու եմ ապագայում, այս գաղափարը, չգիտեմ ինչքանով արձագանք կգտնի կուսակցության ներսում եւ կառավարության օղակներում, բայց ինչ որ իդեաներ ունեմ, որոնք մտածում եմ, որ արժե կյանքի կոչել։ Նոյեմբերի 24-ին վարչապետ Փաշինյանը քայլերթ էր նախաձեռնել, շուրջ 10 ժամ քայլեցին, մոտ 40 կիլոմետր Երևանի տարբեր համայնքներով պտտվեցին եւ կարգախոսը տնտեսական հեղափոխություններ։ Քայլելով տնտեսությունը զարգացնում։ Ոչ, բայց ամեն ինչ ի սկզբանե բանն էր, հա, ասում եմ։ Եվ ամեն ինչ նախ մտածվում է, նախ խոսվում է դրա մասին, հետո նոր կյանքի է կոչվում։ Ու ինձ դուր է գալի Նիկոլի այդ բանը, Նիկոլի այդ քաջալերելու ջանքը, հա, երբ որ փորձում է հպարտություններ շնչել, փորձում է խոսքի միջոցով, խոսքը օգտագործելով հպարտություններ շնչել բնակիչներին եւ արժանապատվության զգացումը բարձրացնել եւ փորձել ոտքի կանգնեցնել, բայց ես ասացի, որ իհարկե խոսքը շատ կարեւոր է, որտեղ նախ ի սկզբանե բանն էր, հա, բայց իհարկե նաեւ ինչ որ մեխանիզմներ պետությունը պետք է մտածի, որտեղ մարդիկ այդ հմտությունները չունեն։ Դու ինչքան էլ եթե մարդը հմտությունը չունի, դու ինչքան էլ փորձես ասել, որ ոտքի կանգնի, քո գործը սկսի, քո գործն արա, զարգացրու սեփական գործդ, եթե ինքը այդ հմտությունը չունի, ինքը միայն կարող է դժկամություն առաջացնի կամ մի պահ ոգևորի, հետո այդ ոգևորությունը անցնի։ Ուղղակի պետք է մեխանիզմները ստեղծել, հիմա մեխանիզմների առումով այդ խոստումը կա արդեն, որ փոքր եւ միջին բիզնեսի հարկային միկրոբիզնեսը հարկերից ազատվելու է, այս արդեն ինչ որ մեխանիզմ է, որ մարդուն ասում ես քո գործը զարգացրու, եւ կոնկրետ մեխանիզմ է տալիս, որ հարկ չես տա։ Միայն թե աշխատի, հարկ չես տա։ Նմանատիպ այլ մեխանիզմներ պետք է մտածել, այսինքն իհարկե միայն խոսքով չի ստացվի։ Տեսեք, Փաշինյանը նաև օրերս հայտարարեց, որ կառավարությունը
հեղափոխական այդ խումբը ինչ խնդիրներ, որ մայիս ամսին դրել էր իր առջև, գրեթե ամբողջությամբ իրականացրել է։ Բայց այդ օրը Քայլերթի օրը, որ եկան հասան հրապարակ, վերջում ամփոփման ելույթում Փաշինյանը նշեց հեղափոխության, այսինքն տնտեսական հեղափոխության երթեր, բայց նաև քավության երթեր։ Այ ինչ քավության մասին էր խոսքը։ Իսկ ճիշտ կլինի Նիկոլին հարցնել, այդ հարցը տալ ինքը հստակ կպատասխանի, բայց ես կարծում եմ, որ ինչ որ մարդիկ գուցե արդեն այդ ոգևորվածությունը անցել է կամ ինչ որ հիասթափության նշումներ կան, հա, իսկ քաղաքական իշխանությունը լավ է, որ խոստովանի, որ մարդկանց սպասումները լիարժեք չի իրականացրել, հա։ Այդ կարծում եմ այդ առումով գուցե նաև ինչ որ նշանակումների հետ կապված ինչ որ բան մտածել է, որ արժե մարդկանց քավության երթանել։ Իսկ քո կարծիքով չես տեսնում բաց թողումներ, սխալներ, որոնք իսկապես որոնց համար քավություն կարելի է հայցել։ Ես ինչ որ նշանակումների հետ համաձայն չեմ, եղել են, հա, նշանակումներ, որ համաձայն չեմ։ Ասելիքի առումով սկզբունքային իմաստով կարծում եմ, որ ձախողումներ չկան, հա, այսինքն այդ մարդկանց քաջալերելու բանը ասացի, որ ինձ դուր է գալիս։ Իսկ ինչ վերաբերում է տնտեսական բաներին, տնտեսական մեխանիզմները փոխելուն, ինձ դուր է գալիս, որ ասում են, որ հանքարդյունաբերությունը չի լինելու այլևս հիմնական բանը, հա, հիմնական շարժիչ ուժը տնտեսության, որ տնտեսությունը ներառական է լինելու։ Ուրիշ բան, որ ապագայում պետք է ստեղծել այդ մեխանիզմները, որպեսզի ներառական դառնա, այսինքն հարկային օրենսդրությունը փոխելով եւ ինչ որ ես անձամբ պատկերացնում եմ, որ պետության մասնակցությունը շատ ավելի մեծ պետք է լինի, հա, այսինքն ես մի քիչ ավելի սոցիալիստ եմ, ավելի ձախ եմ, քան մեծ մասը գուցե կուսակցության, հա։ Եվ այս դեպատները մեր ներսում էլ պետք է շարունակվեն ապագայում, այսինքն պետք է փորձենք համադրել այդ գաղափարների լավագույնը, փորձենք այնպես անել, որ պետության մասնակցությունը տնտեսության զարգացմանը մեծ լինի, սակայն չխոչընդոտի ազատ շուկայի կայացմանը։ Ես կարծում եմ, որ այդ երկուսը համադրել հնարավոր է։ Որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի եւ իմ քայլը դաշնքի թեկնածու, ինչպես եք վերաբերվում այն խնդրին, որ Սասնա ծռերին գրավի դիմաց ազատեցին, չէ՞ որ եղել է 3 օրինապահի զոհ։ Գրավի դիմաց ազատելը իհարկե դատարանն է որոշում, հա, ես չեմ կարծում, որ ինչ որ բաներ են եղել, հա, քաղաքական պայմանավորվածություն է եղել, որ գրավի դիմաց ազատեն, ուղղակի հեղափոխությունը դատարավորների երևի աշխարհանկալումն է փոխել եւ գրավի դիմաց ազատ են արձակել։ Ես միանշանակ վերաբերմունք չունեմ սասնատռերին։ Այսինքն, եթե մենք հիշենք, թե ինչ հուսահատ վիճակ էր, ապաթիայի վիճակ էր, երբ որ իրանք այդ գործողությունը կատարեցին, եւ ինչքան հեշտ էր այն ժամանակ արդարացնել իրանց գործողությունը, հա, խոսքեր գտնել արդարացնելու համար իրենց գործողությունը, կամ նույնիսկ հերոսացնել նրանց, հա։ Բայց երբ որ ոչ զինված պայքարը ստացվեց, երբ որ բաց ձեռքերի հեղափոխությունը ստացվեց, դրանից հետո հետահայաց, երբ որ նայում ես, մտածում ես ինչի, եթե կարելի էր սպասել, եթե կարելի էր չդիմել զենքին, հա։ Այսինքն նրանց ոնց ենք մենք գնահատում, որ դիտանկյունից ենք գնահատում, հետահայաց ենք նայում այդ բանին, թե այդ օրվա հայացքով ենք նայում ու փորձում ենք արդարացնել իրենց արածը, որովհետև հուսահատ վիճակ էր, որովհետև ընտրություններով ոչինչ չէր փոխվում, հա։ Այնպես որ ես միանշանակ գնահատական չունեմ, ես կարծում եմ, որ գոնե սրանից հետո պետք է գիծ քաշվի,
Այսինքն նույնիսկ խոսքի մակարդակում զենքին դիմելու մասին խոսակցություններ չգնան, հա, քաղաքական հարցերը զենքով լուծելու մասին խոսակցություններ չգնան։ Այս տարվա ապրիլին Նիկոլ Փաշինյանը այդ զենքի էջը փակեց իր քայլերթով, իր նախաձեռնած շարժումով։ Մենք տեսանք, որ այո, բաց ձեռքերով եւ այդ օրը ընդամենը օրերին մեկ մարդու արյուն թափվեց, այն էլ Փաշինյանի ձեռքն էր, որ վնասեց Չէ, իհարկե Զավենն էլ ճարտարապետ Զավեն Գրիգորյանն, եթե ճիշտ եմ հիշում, ոտքից վիրավորվեց, այդ ռուսաձայնային ռումները էլի մարդիկ վիրավորվեցին այդ օրը, բայց այսպես է, հիմա այդ հուսահատ վիճակը թանձրացել էր բոլորիս հոգում։ Ես անձամբ ինձ վրա եմ զգացել, ես էլ այդ հունվար ամսին ունեցա հուսահատության ճիչ, ապոկալիպտո այդ բանաստեղծությունը գրելով եւ այլն, բայց եղել է 3 օրինապահի զոհ, որոնք իրենց պարտականությունն են կատարել։ Հիմա այդ մարդկանց ազատելով այդ ընտանիքներին ինչ պատասխան պետք է տրվի։ Ես եթե ճիշտ եմ հիշում, նշվեց, որ համաներումը կկիրառվի, եթե միայն ընտանիքները դեմ չեն, եւ կարծում եմ դատարանը պետքա որոշի։ Իսկապես պետքա հանգիստ թողնենք, ոչ մի կողմից ճնշում չգործադրվի եւ դատարանը որոշի, թե մեղավորության աստիճանը ինչքան է ամեն մեկի։ Այսինքն իհարկե դժվար է արդեն ճնշում չգործադրել, որովհետեւ քաղաքական ուժ է ստեղծվել, հա, այդ անունով եւ համակիրների բանակ ունի, հա, այդ ինչ որ զանգված ունի այդ ուժը, բայց իրավական հարց է իրականում, իրավական հարց է։ Քաղաքական հարցը ստեղ մեկն է, որ սա դաս լինի, որ այլևս զենքի էջը փակվի, հա, զենքի մասին խոսակցությունները փակվեն, որտեվ մինչև բաց ձեռքերի հեղափոխությունը, հա, մինչև ապրիլ-մայիս ամիսը մտնում է իր խանութ էլի նույն խոսք, սրանք միայն զենքով է հնարավոր, սրանք առանց արյան չեն գնա, պարզվեց, որ հնարավոր է նաև առանց արյան, պարզվեց, որ կգնան։ Այո, պարզվեց, որ կարող են Գյումրիից քայլել Երևան եւ Երևանում քայլել ու կարողանալ ի վերջո հասնել նպատակին։ Եվ նորից անդրադառնանք 2 օր առաջվա քայլերթին, արդյոք չեք կարծում, որ այդ ռեսուրսը քայլելու այլևս, եթե ապրիլ-մայիս ամսին արդյունավետ էր, իրեն արդեն սպառել է։ Այդ օրվա երթին ես նայում էի, հետևում էի, այնքան էլ մարդ չկար, կարծես ժողովուրդ հասարակությունը խանդավառված չէր, մի տեսակ չեք կարծում անցավ քայլելու ժամանակը։ Դեռ չի անցել, քանի որ դեռ քարոզարշավ է, հա։ Երբ որ քարոզարշավը ավարտվի պարլամենտական ընտրությունների, ազգային ժողովի ընտրությունները, այդ ժամանակ կավարտվի քայլելու ժամանակը եւ աշխատելու ժամանակը կգա։ Բայց քայլելը սիմվոլն է դարձել, հա, այս հեղափոխության սիմվոլն է դարձել եւ հեղափոխական ուժը այդ քայլելը օգտագործում է որպես քարոզարշավի միջոց, հիշեցնելով թե մենք ինչի համար ենք հավաքվել եւ ինչ ենք արել եւ հեղափոխական ուժը պետք է ստանձնի այդ պարտավորությունը, ստանձնի իշխանությունը եւ արդեն առաջնորդի դեպի իր խոստացած տնտեսական հեղափոխությունը, հա, մարդկանց բարեկեցության մակարդակի բարձրացումը։ Դրա համար իհարկե խոսքն էլ է կարևոր, գուցե քայլելն էլ է որպես քաջալերելու ձև կամ PR-ի ձև, կարող ենք ասել, դա էլ է կարևոր, բայց ինչպես ասացի, ամենակարևորը մեխանիզմների ստեղծումն է։ Պետությունը կարողանա այնպիսի մեխանիզմներ ստեղծել, որ մարդը վեր կենա ու ինքնուրույն քայլի։ Մենք հիմա ասում ենք վերկաց ու ինքնուրույն քայլի, վերկաց ու մեջքդ բարձրացրու, ուղի բարձրացի տեղից հա ու քայլի, բայց պետությունը պետքա մենակ չթողնի այդ ճանապարհին։ Պետքա կողքից օգնի, ուղղություն ցույց տա դեպի ուր քայլի։ Ինչպիսի ազգային ժողով պատկերացնում առաջիկայում, կոնկրետ ըստ ձեզ, որ ուժերը քաղաքական կանցնեն ազգային ժողով եւ ինչ քվեով կանցնեն։
Կանխատեսում շատ դժվար է անել։ Ես կարծում եմ, որ իմ քայլը մեծամասնություն կհավաքի, իհարկե։ Կարծում եմ ունեցած վարկանիշի ինչ շնորհիվ գուցե ԲՀԿ-ն անցնի, գուցե ՀՀԿ-ն անցնի, այսինքն ես չեմ բացառում որևէ մեկի անցնելը։ Իսկ ամենահակադիր բևեռի մասին խոսենք, կարծում եք, որ հանրապետականը կկարողանա ազգային ժողով անցնել։ Արդար թափանցիկ ընտրությունների արդյունքում։ Դե ընտրությունները վստահ են, որ արդար ու թափանցիկ են լինելու։ Նայած թե իրանք ինչ միջոց, ինչքանով են պահպանել այդ կուսակցական իրանց ակտիվին, հա։ Ես ճիշտ ասած տեղեկություններ չունեմ, թե ինչ արտախոսք է եղել ՀՀԿ-ից, ինչքան են մնացել, ինչքան են պահպանվել։ Եթե ինչ-որ կորից մնացել է, ուրեմն ինձ թվում է կանցնեն, հա։ Եթե ինչ-որ կորից մնացել է, որովհետև իրանք հայտարարում են 150,000 կուսակցականների մասին։ Եթե դրա գոնե 1/3-ը մնացել է ու աշխատեն, հա, ինչ-որ քրտնաջան աշխատեն այս քարոզարշավի ընթացքում, գուցեև կարողանան անցնել։ Այնուամենայնիվ մենք համեմատած մյուս խորհրդարանին ինչպիսի խորհրդարան ենք ունենալու, որովհետև նույն կադրային խնդիրները ասում են կա եւ կառավարությունում եւ սպասվելիք խորհրդարանում։ Չեմ կարծում, որ նույն տիպի խորհրդարան անեն, իհարկե նույն տիպի չի լինելու, այսինքն իհարկե որպես մեծ թիմ է գնում իմ քայլը, բայց իմ քայլը դաշինքի ցուցակում կան անհատականություններ, հա, այսինքն կան մարդիկ, որոնք գաղափարներ ունեն եւ բացի այն, որ եթե ՀԿ-ի մեծամասնության մի ստվար զանգվածը բաներ, հա, օլիգարխներ էին, չգիտեմ, փողատերեր էին, քաղաքականության հետ կապ չունեցող մարդիկ, իսկ այս դեպքում այդպես չի, նաև մարդկային որակների առումով, չգիտեմ, կրթության, գիտելիքների առումով, կարծում եմ ցուցակը շահում է այս դեպքում, հա։ Ես հույս ունեմ, որ դեբատներով լի եւ մտքերի փոխանակումներով եւ բանավեճերով լի խորհրդարան ենք ունենալու։ Այսինքն ես գնում եմ, գոնե ես գնում եմ այդ նպատակի համար, որպեսզի քաղաքականանա ազգային ժողովը, հա։ Ինձ համար եւ սիրելի գրող ես եւ շատ կարքին մարդ, ինչպես ասում են, ես Համբարձում ջան հաջողություն եմ մաղթում առաջիկա ազգային ժողովի ընտրություններում եւ քեզ եւ ձեր դաշինքին եւ առասարակ բոլոր ուժերին, ինչպես ասում են, անաչառ կերպով։ Շնորհակալ եմ Հոսիկ ջան։ Շնորհակալություն հրավերը ընդունելու համար։ Հիշեցնեմ ժամադատարի հյուրներ արձակագիր Իմ քայլը դաշինքի թեկնածու Համբարձում Համբարձումյանը։